Հայրենակիցներ շարունակում ենք մեր պայքարը կապիտուլյանտ իշխանությունների դեմ։ Պաբեդա մոստը մեր ապագա պաբեդայի հետ կապված փակա։ Ընդել չես կարենալու։ Պայքարը շարունակվում է, կապիտուլյանտ իշխանությունները պետք է հեռացվեն։ Yekin
Մենք էլ ուզում ենք Շուշի ճամփեն բացվի։ Աստենքա փակելու ենք միչև Շուշի ճամփեն բացվի։ Մենք էլ այդ ենք ուզում։ Շուշի ճամփեն դե բաց է։ Քելես փակես, ճամփա փակելով բերի Շուշի ճամփեն փակի դու։ Ոչ մեկ ոչի դի։ Մենք էլ հիմա փակում ենք որ Շուշի ճամփեն բացվի, այ դրա մասին։ Еще не шпал. Ես ամեն տարի գնում եմ, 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 ես ամեն տարի
Emeren gele oça. Asta toğum en, çe? Spasım en. Çe, sə çəyin verim, sərk çəyin. Ha, çö. Asta ta toğum en. Qaylıq sərk et. Asta ta asta tüzan et. Bari qara yusun, asta. Ha? Mi? Mi ya Եվս համակարծիք է իշխանությունը բռնած հավաքած կապիտուլյանտը դավաճան է եւ հողատու Մենք ոստիկանական համակարծը եւս փրկելու ենք այս դավաճան կապիտուլյանտների ձեռքից
պետրամփ ռոստիկանական համակարգը ուղեկցում է մեզ դեպի մայր Հայաստան առան Թուրքի Հայաստան առան Թուրքի առան Թուրքի Հայաստան Մենք պայքարել ենք այնքան ժամանակ, քանի դու սահակ իշխանության ղեկին ես, Ստոպ Նիկոլ։ Ես քոչ եմ անում մեր երիտասարդներին, որպեսզի ավելի լայն հաշվով միանան պայքարին։ Ստեյթը ավտո չի անցնում։ Ես ստեմ կայնում, ավտո չի անցնում, ստեյթը։ Ստեյթը ավտո, ես անցնում։ Դու դուրս եք դուրս ասում, մայթի կան։ Մեկ ենք դառնում,
Իմամ եկելս մեր մոտ ասենք ինչ ապես վերզանական կարում է ինչ մեր դենքում ասում են մեր դենքում Nikan ura Etumenk depi khakapetaran Շարունակում ենք։ Իրազեկման ակցիան դավադիր իշխանությունների դեմ։ Սկսում ենք մեջում հասնելու։ Հասնելու ենք մեր պատակին կապիտուլյանտները։ Պետքա դերասի իդեպ ուզում արդից օգտվելով ասել, որ այս պահին Ադրբեջանում Նիկոլի ընկերները հավաք են կազմակերպել։ Զանգեզուրն Ադրբեջանինն է։ Կարծում եմ բոլորիդ համար էլ հասկանալի է, որ կապիտուլյանտը դիմել է իր ադրբեջանական եղբայրներին, որտեղ այնտեղից արդեն որոշակի գործընթացներ սկսեն։ Տեղ ունի ադրբեջանական եղբայրները։ Մեր պայքարը միանշանակ պսակվելու է հաջողությամբ։ Հայրենակիցներ բոլորովս պետք է մերժենք գժին։
մեր համակարգացիները եւս միանում են Պետարանի շենքն են գազատագրելու քուրդերի ձեռից։ Պիտուլյանտ կա Նիկոլին, պետք է հեռացնենք։ Առաջ չկայեմ, դա անպայման տեղի ունենալու։